Hay Brazil'a kan hamam gorzak sütyan herana karnera aşkatan kaynağı çov gümrüyüm er hayastani hanra petüçünün Brazilya'ya yarda kar kev yazdığı testan Edson Marinho Duarte Montero. Gümrüt bahanca gir hayastani hanra petüçün karavarüçyana uçsunut vıtarayın bazı Karanşenk ka 1913 bınakaranov, voruntum 7000 bınakı çeyaptı. Türkiye'nin taratfas tırşına gripe ve tanga voşçe Hayastani hamar, masna getneri Xoskov anhangistanalu arit çıka. Bınasfelen tanka taratçınlar, bancarabostanayın kulturanlar, Ծիրանի և Խնձորի այգիներ, Արագած լեռան արևելյան և հարավային կողմերի տարածքներում 3 կարկուտ է տեղացել. Շուշիի ազատագրման գործողության նվիրված անկյունը ամբողջացավ գեներալ մայոր Արկադի Տեր-Թադևոսյանին նվերած. Բարձրագույն կոչումներ նախագահ Սարգսյանը այսօր մասնակցել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության օրվա 97-րդ տարեդարձին նվիրված հանդիսավոր նիստի. Բարձրացնել թանգարանների դերը հասարակության սոցիալ մշակութային կյանքում նպաստավոր միջավայր թանգարանային առարկաների հանրահռչակման համար թանգարանային գիշեր միջոցառումների մեկնարկը տրված է. Օրվա իրադարձությունների տեղեկատվությամբ այսօրի մարզային թողարկումն է ուղիղ եթերում բարև ձեզ. Աշխատանքային այցով այսօր Գյումրիում էր Հայաստանի Հանրապետությունում Բրազիլիայի արտակարգ և լիազոր դեսպան Էդսոն Մարինյո Դուարտե Մոնտերոն. Դեսպանը հանդիպել է Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի հետ. Բրազիլիայի հետ առաջիկայում նախատեսվում է կնքել համաձայնային գիրստվորիկը, հստակեցվեն, թե հետագայում ինչ ոլորտներում են համագործակցելու քույր քաղաքներ համարվող Գյումրին և Բրազիլիայի դաշնային հանրապետության Սան Պաուլո նահանգի Օսասկոն, ասել է Հայաստանի Հանրապետությունում Բրազիլիայի արտակարգ և լիազոր դեսպանը. Հիշեցնեմ, որ Օսասկոյի հետ քույր քաղաքներ դառնալու մասին հուշագիրը ստորագրվել է 2006 թվականին. Սան Պաուլո նահանգը, որտեղ և գտնվում է Օսասկոն, Բրազիլիայի ամենախոշոր տնտեսական, ֆինանսական և գիտամշակութային կենտրոնն է հանդիսանում։
Brazilya'yı hayat şat kalkneri ise. Mod yere kez çöz hazari hasno haykakkan hamayın kov. Gübruk hal kapet Samvel Balasanyan nelir her tin karevorelov. Hamadzeyna gris torak durumun nşelavor. Hat kapet sanrajeşt esert gortak tüksiyon mışakuyti yev sporti bnakavarnerum. Համաձայնը երևի մենք կուղարկեն կամ դուք պարոն դեսպանասեք թողերեն համաձայնագիրը նոր համաձայնագիրը ուղարկեն մենք նույնպես այստեղ մեր համապատասխան specific agreement անիչի մասին քննարկեցինք նպատակը այն է որովհետեւ կընկնենք ավելի առանձնահատուկ համաձայնագիր որովհետեւ կոնկրետ արդեն հասկանանք որ ոլորտներում ենք համագործակցելու կոնկրետ առանձնահատուկ չեմ կարող նշել թե նախագծում ինչ է ինչ կլինի, բայց կարող եմ ասել, թե ինչ ոլորտներում կարող են համագործակցել քաղաքապետարանի համակարգակով, դա հիմնականում տրանսպորտի կարգավորման բնակավարներն ու ավելի իրենց փորձառության բնակավարները վարչական, որ իրար հետ կարող են այդ բնակավարում համագործակցել, կարող են փորձի փոխանակում կատարել, ինչպես նաև նրանք կարող են որպես միջնորդ հանդիսանալ գործարար համայնքների համագործակցության ոլորտում և նպատակներից մեկը դա է, որպեսզի կարողանան համագործակցություն հաստատել և բերեն գործարար համագործակցության ոլորտներ այստեղ հաստատվի։ Մայիսի 16-ին Գյումրուց պահանջագիրը ներկայացվել Հայաստանի Հանրապետության կառավարությանը, այն հեղինակել են քաղաքի վթարային շենքերի բնակիչները, աշխատանք և արժանապատվություն քաղաքացիական նախաձեռնության հետ համատեղ։ Նախաձեռնության համակարգող Արմեն Ներսիսյանը նշել է, որ այլևս անթույլատրելի է վթարային կառույցների նկատմամբ պատասխանատուների ցուցաբերած անտարբերությունը։ Ըստ նրա 88 վթարային բազմաբնակարան շենք կա 1913 բնակարանով, որոնցում 7000 բնակիչ է ապրում։ Նրանց ճնշող մեծամասնությունը ոչ միայն զրկված է տեղական կոմունալ կենցաղային պայմաններից, այլև ամեն օր գտնվում են փլատակների տակ մնալու իրական վտանգի մեջ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունից պահանջվել է կատարվելիք աշխատանքների ֆինանսավորման աղբյուրների և մեխանիզմների հստակ ժամանակացույցն ու պատասխանատու ուղղակների և կազմակերպությունների հստակ անվանացանկը։
բանջարեղիրը արդեն կա ստորագրություններ ուղարկում են կառավարություն չբավարարելու դեպքում օրենքով նախատեսված գործողությունների ընթացք հրապարակային ակցիաների միջոցով սեփական իրավունքների իրացման հասնել է եւ հաջորդ կարևորը որը ուզում եմ ասել մենք հետևական ենք լինելու որպեսզի իրավական պատասխանատվության ձգտենք այն չինովնիկների նկատմամբ որոնց ցանկորդան արդյունքում որոնց ցանտարբերության արդյունքում ստեղծվել են նման իրավիճակ Հայաստանը ինտերնագրիպը չի սպառնում էլ երկրի սահմանները պատասխանատուների այս հարցում անառիկ են։ Բոլոր անցակետերը մշտական հսկողություն են իրականացնում ցանկացած վարակի ներթափանցումը կանխարգելելու ուղղությամբ։ Ընդհանուր առմամբ Շիրակի մարզում ինֆեկցիոն ֆոնը հանգիստ է եղել։ Ժամանակին պատվաստվել են ռիսկային խմբերի ներկայացուցիչները։ Բոլոր բուժ հաստատությունների աշխատակիցները ծերանոցների, մանկատների, խնամքի տների բնակիչները։ Ներկապային ևս շարունակվում են պատվաստումներ իրականացվել, բայց սա ըստ Շիրակի մարզում իմունիզացիայի պատասխանատու Սոնյա Ոսկանյանի պայմանավորված չէ մեր հարևան երկրում առկա թռչնագրիպի հետ։ Հիմա պատվաստվում են ռիսկային խմբերի այն մարդիկ, ովքեր մինչ այս դեռ չեն պատվաստվել։ Թուրքական Բալաքեսիր նահանգի բանդրման շրջանում տարածված թռչնագրիպը վտանգավոր չէ Հայաստանի համար։ Այդ վիրուսն Շիրակի մարզում իմունիզացիայի պատասխանատու Սոնյա Ոսկանյանի հիմնականում բադերն են տարածում, իսկ մեր երկիրը մասնավորապես Շիրակի մարզը ջրային շատ տարածքներ չունի, որ բադերն այստեղ հաստատվեն։ Այնպես որ թուրքական վարակը կմնա այդ երկրում Հայաստանը ոչ միայն թռչնագրիպի, այլ ցանկացած վարակի տարածման հարցում խիստ զգուշավոր է։ Բարձր ախտածին թռչնագրիպի համաճարակի հակազդեցության ազգային ծրագրի շրջանակներում սահմանային բոլոր անցակետերում մշտական հսկողություն է իրականացվում։ Եկած կասկածելի դեպքի ջերմություն հատուկ թուլություն սարքերը մութերը, որոնք առաջնագիտ նշաններ են կասկածելի դեպքի, դրանով եթե ակամ Ընդհանուր առմամբ
կիրակի մարզում սուշնչարական վարակների տարածման առումով ցուցանիշներն անհանգստացնող չեն։ Միաժամանակ չի երկվում, որ դեպքերի մեծ թիվ եղել է անցնող ամիսներին, սակայն այն չի հատել նորմայիշեմն ու բռունկում չի որակվել իրավիճակը։ 2015 թվականի ապրիլին Շիրակի մարզում սուշնչարական վարակով հիվանդացման 398 դեպքից 330-ը բաժին ասել Գյումրուն, երկրորդ տեղում արդիկն է 40 դեպքանի տարածաշրջանում արձանագրվել է 23, Ախուրյանի տարածաշրջանում 4 դեպք, Գյումրիում գրանցված բարձր ցուցանիշը պայմանավորվում է բարձր դիմելիությամբ։ Ամենաբարձր պիկը տարվա մեջ մենք ունենում ենք փետրվարից ապրիլ ամիսներին։ Հաջորդ փոքրիկ ալիքը նկատվում է հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին։ Այս ամենավտանգավոր շրջանում մենք չունենք խմբային հիվանդացման դեպքեր, հատկապես կազմակերպ կոլեկտիվներում չունենք տնային հիվանդացման դեպքեր, որոնք ծանր հոսպիտալացման կամ վերակենդանացման բաժանմունքներում շնչառական անբավարարության դեպքեր չեն գրանցվել։ Հանգիստ է ընդհանուր համաճարակային իրավիճակը մարզում, հանգիստ է, նույնիսկ մեր բժիշկները չեն դիմել Tamiflu հակավիրուսային պրեպարատի պահանջով, մեր մոտ ամբուլատոր հաճելությունը բավականին շատ է հունվար, փետրվար, մարտ ամիսներին, հոսպիտալացում է այդքան բարձր թվեր չուներ։ Ներկա պահին ինֆեկցիոն հիվանդանոցում 6 հիվանդ կա սուշնչառական վարակով հիվանդ բարձր ջերմություն, երբեմն սրտխառնոց, ծաղիկաստամոքսային տրակտի խանգարում, սրանք այն հիմնական ախտանշաններն են, որոնք խոսում են վարակի առկայության մասին։ Երբեմն վիրուսները կարող են տալ փոսկումներ, կարող են տալ նաև անկանոն, հաճախակի կղկանքի ձևով մարսողության խանգարումներ, բնական է ջերմության բարձրացում է լինում, և պարտադիր չէ, որ քթի տարդադրություն լինի, այսինքն քթահոսություն լինի, նրանք ունենում են կոգորտային ցավեր, հաճախ մտածում են անգինա է, բայց վիրուսային բնույթի ուղղակի հիվանդություն են ընդհանում։ Ծանր հիվանդության շատ ծանր դեպքեր մենք չենք ունեցել, բայց այս տարվա վիրուսներին բնորոշել նաև, որ բավականին արագ զարգանում է վիրուսային հիվանդության պատճառով նաև թոկաբույս։ Նախորդ 2 տարիների նույն այդ ժամանակահատվածի համեմատությամբ 2015-ին սուշնչառական վարակը նվազել է 3-ից 4 անգամ, ստացած հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Շիրակ մարզային մասնաճյուղի համաճարակաբանության բաժնի համակարգող Արմինե Անդրեանի հիմնականում պայմանավորվում է ռիսկային խմբերի ժամանակին պատվաստումներով տարբեր դասընթացների անցկացմամբ։ 15 թվականի ապրիլի և մարտ ամսվա համեմատության մեջ նկատվում է նվազում 398 դեպքով,
հավասար 70 ստեպկով նախորդ տարվանույն ժամանակաշրջանի համեմատ է դեպքը նվազել և նախորդ ամսվա համեմատ 2-2 անգամ դեպքերի նվազում են նկատվում։ Սա լավ ցուցանիշ է։ Հիվանդությունը չունի ոչ տարիքային, ոչ ծերային առանձնահատկություն, այս տարի սուր շնչառական վիճիսով հիվանդացել են ինչպես 0-ից 14 տարեկան, այնպես էլ միջին և ծեր հասակի մարդիկ։ Մասնագետները խորհուրդ են տալիս հիվանդությունը չբարձրացնելու համար դեղատնից ինքնուրույն կամ միջոր մեկի միջոցով չգնել առաջարկվող ոչ մի դեղամիջոց առանց բժշկին այցելելու։ Ավանդական կտորից թաշկինակը պետք է փոխարինել թղթե անձեռոցիկներով, խմել շատ թեղուկներ, օդափոխել սենյակը, ձեռքերն աճախակի լվանալու վարակը չտարածել։ Արմենուհի Մինասյան, Խաչատուր, Գևորգյան այսօր։ Արագած լեռան արևելյան և հարավային կողմերի տարածքներում 3 կարկուտ է տեղացել։ Այն վնասը հասցրել Արագածոտնի և Արմավիրի մարզերի որոշ համայնքների։ Կարկտահարվել են ցանքատարածություններ, բանջարաբոստանային կուլտուրաներ, Ծիրանի և Խնձորի այգիներ։ Արտենի գյուղում մոտ 400 հեկտար գյուղատնտեսական փողեր են վնասվել։ Պայծառարև և ջերկինք, արագածավանցիները խորհուրդ են տալիս չհիանալ բնության այս խափանքով, այն ամեն վայրկյան կարող է մռայլվել ու դաժան հարված հասցնել, ինչպես եղել է մի քանի ժամ առաջ։ դրանք են, այսենց թապել են գետին, խնդրեմ, այսենց ձան։ Չէ, իշկան գնա, հելը մի մայսի վերջերին արդեն բատղա թապություն բդելին, այս բերկը լարվ գտապիս ասի։ Կարելի ասել էլ չկա։ Արագածավան մոտապես 2000 հեկտար հող են մշակում, բայց դրանից 2-3 հեկտարը Ծիրանի այգիներ են, ոչ մի ակնկալիք չունեմ այդ 3 հեկտարից։ Կարկուտը վնասել է համայնքի գրեթե բոլոր այգիները, հիմնականում Ծիրան աճեցնող գյուղացին շվարած է, վարկ է վերցրել այգին մշակել, միաժամանակ նաև այլ մշակաբույսեր ընկել, հիմա Արագածավանում գրեթե ոչինչ չի մնացել։ Ուրեմն պարադանուտի համար վարկ ենք վերցրել, որ փորում են այսի գումար արժել, իսկենք սրսկում ենք, ահակին ծախսեր ենք անում։ Եթե հերում
Բերքի գոնը չնչին մասը փրկվել է, այլ է դնամերցի հարցը, 100% վնաս է գրանցվել։ Այսկան կարգով դեղյատվել։ Դիան շարդի շեսնող կարգու տարեց գյուղում նորություն չէ, արդեն 4 տարի համայնքը բնության տարեքի ստուժում է, վերջինի եղել է 3 օր առաջ։ Հակակարգտային կայանի օգուտը տարածվում է միայն մոտ այգիների վրա։ Որտեղ պղղատու այգիները բոլոր տուժվել են։ Սրվադրության բոլոր տուժվել են։ Մի կառավարությունը ինչ որոշում կընտունի, ինչ հատուցում կանենի չեն իմանում։ Վնասը գնահատելու համար համայնքային հանձնաժողով է ստեղծվել։ Եզրակացությունը ներկայացվելու է կառավարություն։ Գյուղացին հույս ունի, որ ոչ միայն կօգնեն, այլև կսարեցնեն վարքերը։ Յուրաքանչյուր ընտանիք կառնվազն 3 միլիոն դրամ վարք ունի։ Օգնություն չստանալու դեպքում մտածում են դիմել պայքարի 5 պանդական միջոցին, փակել ճանապարհները։ Արմինե Ավետիսյան, Նարեկ Եղիազարյան, Աշոտ Սարգսյան, այսօր։ Երեք օյան 23-21-ին Հայաստանի սեյսմիկ ծառայությունը 2.1 մագնիտուդով երկրաշարժ է գրանցել Ամբերտի մոտակայքում տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության հրապարակած հաղորդագրության համաձայն երկրաշարժի ուժգնությունը էպիկենտրոնային գոտում կազմել է 2-3 բալ։ Գյուրի ու մարտի 7-ին տեղի ունեցած կրակոցների գործով հայտնաբերվել և ձերբակալվել է նաև երկրորդ հետախուզվողը Գարնիկ Գրիգորյանը, այս մասին տեղեկացրել է փաստաբան Թամարա Յայլոյանը։ Իդեպ Գարնիկ Գրիգորյանի եղբայրը Աշոտ Գրիգորյանը, որի նկատմամբ ևս հետախուզում էր հայտարարվել, ավելի վաղ արդեն հայտնաբերվել և ձերբակալվել էր։ Այժմ նա կալանված է։ Փաստաբանը նաև հայտնել է, որ նախաքննության ժամկետը երկարացվել է, քանի որ նշանակվել են նոր փորձակնություններ, որոնց եզրակացությունների ստացման համար լրացուցիչ ժամանակ կպահանջի։ Հիշեցնեմ, որ 2015 թվականի մարտի 7-ի լույս 8-ի գիշերը Գյումրի բժշկական կենտրոնից ահազանգ էին ստացվել, որ Միասնիկյան փողոցի 165 տան դիմացից տարբեր մարմնական վնասվածքներով հիվանդանոց է տեղափոխվել 6 անձ. Կնյազ Ղազարյանը, Սմբատ Ղազարյանը, Գագիկ Ղազարյանը, Համլետ Գևորգյանը, Վլադիմիր Հակոբյանը և Գագիկ Ուկասյանը, ավելի ուշ Կնյազ Ղազարյանը մահացել էր։ Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի որդին Տիգրան Խաչատրյանը այսօր ներկայացել է Գորիսի ոստիկանության բաժին, այս մասին Ազատությանը հայտնել է ոստիկանության լրատվության բաժնի պետ Աշոտ Ահարոնյանը։ Մայիսի 2-ին Սդղի Գյոլ կոչվող տարածքում տեղի ունեցած վիճաբանությունից և ծեսկրտուքից հետո 32 տարեկան Հարութ Զաքարյանը կորցրել է 1 աչքի տեսողությունը, մյուս եղբայրը քթի վիճաբանություն է տարել։ Դեպքից 2 օր անց քրեական գործը
հարուցվել խուլիգանության փաստով, սակայն մինչ օրս պաշտոնապես չի հաղորդվում այս գործով բերման ենթարկվածների կամ մեղադրյալների մասին։ Տիգրան Խաչատրյանը Գորիսում տեղի ունեցած ԱԽՄԿ-հարույց միջադեպի գործով անցնում է որպես ՎԿ մոտ 10 օր առաջ նա ոստիկանություն ներկայանալու ցանկություն էր ստացել, բայց մինչ օրս չէր ներկայացել։ Ավելի ուշ քննչական կոմիտեն հայտարարել էր, որ իրավաբանները չեն կարող ծեծկրտուկի մասնակիցներին և ՎԿ-ներին բերման ենթարկել, քանի որ նրանք մայիսի 8-ից բացակայում են երկրից։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր մասնակցել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության օրվա 97-րդ տարեդարձի նվիրված հանդիսավոր նիստին։ Հանրապետության նախագահը մասնագիտական տոնի արդիվ շնորհավորել է ոստիկանների։ Նախագահի հրամանագրերով ոստիկանության մի շարք ծառայողներ արժանացել են Հայաստանի Հանրապետության պետական պարգևների, շնորվել են նաև բարձրագույն կոչումներ։ Մասնագիտական տոնը ոստիկանները մի փոքր ուշացումով են նշում։ Ապրիլի 2-րդ կեսին նրանք եռապատված գոնությամբ էին աշխատում, ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումներն էին, հազարավոր հյուրեր, բարձրաստիճան պատվիրակություններ, հասարակական կարգի պատշաճապովումը գերխնդիր էր, որ իրավապահները հաջողությամբ կատարեցին։ Ոստիկանության կազմավորման 97-րդ տարեդարձը նշել են այսօր, շնորհավորելու է եկել նախագահ Սարգսյանը։ Առանձնահատուկ և դժվարին ծառայություն, բարդ, բայց նաև շնորհակալ և պատվաբեր աշխատանք է կատարում, շնորհավորական խոսքում ընդգծեց նախագահը։ Միաժամանակ պետք է խոստովանել, որ մեր հասարակության մեջ, ինչպես բազմաթիվ այլ երկրներում, ոստիկանների գործողությունների հանդեպ վերաբերմունքը միանշանակ չէ։ Երբեմն մենք վկան ենք դառնում ոստիկանության նկատմամբ ոչ պատշաճ վերաբերմունքի դրսևորումների։ Սա բխում է
ձեր առաքելության յուրահատկությունից, որին պետք է դուք հակադրեք ձեր սառնասրտությունը, համբերությունը և մասնագիտական բարձրորակները։ Համակարգը մշտական բարեփոխումների գործընթացի մեջ է, դրանք դրական արդյունքներ են տալիս, նկատում է նախագահը։ Սերժ Սարգսյանը հավատում է, որ բարեփոխումները վաղն ավելի տեսանելի են լինելու։ Բոլորիդ առանձնահատուկ շնորհակալություն եմ հայտնում Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի մեծամասշտաբ միջոցառումների նախապատրաստման և անցկացման փուլերում ձեր կատարած հսկայական և շատ կարևոր աշխատանքի համար տեսանելի, բայց շատ հաճախ նաև ոչ տեսանելի աշխատանքի համար։ Կեցեք բոլորդ, շատ շնորհակալ եմ։ Երջանկություն անձնական կյանքում, հաջողություններ պատասխանատու աշխատանքում, հաջողություն բարեկեցություն խաղաղություն ընտանիքներին, պետության ղեկավարի մաղթանքն է հայ ոստիկանին տոնի արդիվ։ Համոզված եմ, որ ձեր նվիրվածությունը գործին սկզբունքայնությունը և արհեստավարժությունը ոչ միայն շարունակելու եմ բարձրացնել Հայաստանի Հանրապետության ոստիկանության հեղինակությունը և օրինապահության մակարդակը մեր երկրում, այլ նաև դառնալու են ժողովրդավարական պետության և ազատ հասարակության կարևոր բաղկաշիչներ։ Պարոն նախագահ, երաշխիքներ, շնորհակալ եմ ձեզանից, ամբողջ անձնակազմի անունից եմ շնորհակալություն հայտնում ձեր մոտեցումների համար։ Այն ակնկալիքները, որ ունեին մեր տղաները, մի բան էլ գերազանցվեց ձեր շնորհներով, որ տվեցիք մեր ոստիկաններին։ Նախագահ, ոստիկանության անունից հավաստում եմ, որ մենք հավատարիմ ենք մնալու մեր երդմանը, սահմանադրությանը, որի երաշխավորն եք դուք։ Ծառայության մեջ աչքի ընկածները նախագահի հրամանագրերով արժանացել են պետական պարգևների, մի մասին շնորհվել են բարձրագույն կոչումներ։ Համակարգի բարեփոխումների ընթացքի առկա խնդիրների մասին դեռ մանրամասն կխոսենք, խոստանում է նախագահը։ Սերժ Սարգսյանը ծրագրում է աշնանը նորից հյուրընկալ ոստիկանությունում, արդեն աշխատանքային քննարկումների համար։ Արկադի Գրիգորյան, Գևորգ Նահապետյան, այսօր։ Շուշայի ազատագրման գործողությանը նվիրված անգյունը ամբողջացավ այսօր գեներալ մայոր Արկադի Տեր-Թաթևոսյանը պաշտպանության նախարարության
Մայր Հայաստան թանգարանին է նվիրել Հարսան Հիքլերներում օպերացիայի մարտավարական քարտեզը։ Կոմանդոսը լրագրողների հետ զրույցում ուշագրավ մանրամասները ներկայացրել այդ ժամանակի համար անիրականալի թվացող օպերացիայի մասին, որը բեկում մտցրեց ռազմական գործողություններում և Արցախյան ազատամարտում հաղթանակի լավ հիմք դարձավ։ Շուշի ազատական կառավարման գործընթացին այդ մասին Twitter-ի միկրոբլոգում գրել է Երակմիսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Օրլիքը։ Միսկի խմբի բոլոր անդամ երկրները աջակցում են Լեռնային Ղարաբաղի խնդրի խաղաղ կարգավորմանը, գրել է ամերիկացի համանախագահը և հավելել, որ այսօր հաղորդումներ են անցկացրել իտալական կողմի հետ։ Եգիպտոսի նախագահ Մուհամեդ Մուրսին մայիսի 16-ին տեղի ունեցած դատական իստի արդյունքներով դատապարտվել է մահապատժի։ Եգիպտոսի քրեական դատարանը հրապարակել է Մուրսի և մուսուլման եղբայրների մի շարք առաջնորդների դատավճիռները 2 ռասիզմի և այլ պետության օգտին լրտեսություն իրականացնելու, ինչպես նաև 2011 թվականի հունվարին հեղափոխության օրերին քրեակատարողական հիմնարկից մուսուլման եղբայրների առաջնորդների մասսայական փախուստ կազմակերպելու և իրագործելու գործերով։ Լյուքսեմբուրգի վարչապետ Սամվիե Վետելը ամուսնացել է դառնալով Եվրամիության երկրի կառավարության առաջին գործող ղեկավարը, որը միասեռական հարսանիքով կյանքը կապել է զուգ ընկերոջ հետ։ 42-ամյա Վետելը և նրա զուգ ընկերը 39-ամյա բելգիացի ճարտարապետը համեստ արարողությանը հրավիրել են միայն մտերիմներին։ Շարունակում ենք թողարկում ակադեմիական աշխատանքների անազնիվ գնումը Հայաստանի պետական համալսարաններում թեմայով քննարկում է կազմակերպել ժուրնալիստների ասպարեզ ագումբում։ Բաց հասարակության հիմնադրամը
մեր Հայաստան կազմակերպության կողմից Հանրապետության 12 համալսարանի մոտ 620 ուսանողի շրջանում անցկացվել է հետազոտություն։ Հարցման գործընթացին մասնակցել է 7 համալսարան մայրաքաղաքից և 5 մարզերից։ Շուրջ 8 ամիս շարունակված հետազոտական աշխատանքների արդյունքները ցույց են տվել, որ ուսանողների կողմից ակադեմիական աշխատանքների անազնիվ գնման պատճառները տարբեր են, սկսած բարձր գնահատականներ և կշտաթոշակ ստանալու ցանկությունից վերջացրած աշխատասիրության, ինչպես նաև անհրաժեշտ գրականության պակասով։ Ըստ ծրագիրն իրականացնողների երևույթի տարածմանը մեր իրականությունում նպաստում են որոշ անհատներ, մասնագիտացված կենտրոններ, որոնք զբաղվում են ակադեմիական աշխատանքների վաճառքով։ Հետազոտության ընթացքում կատարված հարցումներից պարզվել է, որ այս ամենի վրա չկա պետական վերահսկողություն։ Մեր հիմնական նպատակներ աջակցել ուսանողների քննադատական մտածողությանը, ներգրավվածությանը, իսկապես հետազոտական աշխատանքի մեջ կատարել, օգտագործել տարբեր մեթոդներ հետազոտություն իրականացնելու համար, այնպես փորձել մեկ ուրիշ ինստիտուցիոնալ մակարդակում ավելի համագործակցային աշխատել իրենց մենտորների հետ։ Ինչ ասել է ակադեմիական աշխատանքների անազնիվ գնում։ Մեկ այլ անձի կողմից ակադեմիական աշխատանքի ձեռք բերումը հիմնականում գումարի միջոցով և ներկայացնել է որպես սեփական աշխատանք, մենք կոչում ենք ակադեմիական աշխատանքների անազնիվ գնում։ Հետազոտության նպատակն է եղել հասկանալ առկա կանոնակարգերը կապված ակադեմիական աշխատանքների անազնիվ գնման հետ, ինչպես նաև ուսանողների կողմից ակադեմիական աշխատանքներ ձեռք բերելու միտումները և պատճառները, դարդապատճառները։ Այս տարի մայիսի 16-ին մեկնարկել է թանգարանների գիշեր համաեվրոպական միջոցառումը, որն ամեն տարի անցկացվում է մայիսի 18-ին նշվող թանգարանների միջազգային օրվա շրջանակներում։ Թանգարանների միջազգային օրը նշվում 1977 թվականից թանգարանների միջազգային խորհրդի նախաձեռնությամբ։ Թանգարանների գիշեր ծրագիրը մեկնարկել է 2005 թվականից Ֆրանսիայի մշակույթի և հաղորդակցության նախարարության նախաձեռնությամբ։ 2015 թվականը հայ ժողովրդի համար խորհրդանշական է, համայն հայությունը ամբողջ աշխարհում հիշատակում է հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցը։ Մայիսի 16-ին և 18-ին թանգարաններ հիշողության վկաներ խորագրով անցկացվող միջոցառումները ևս անմասն չեն մնալու հայոց ցեղասպանության
հարյուրամյա տարելիցը հիշատակելուց։ Այս տարվա միջոցառումների մասնակից թանգարանների թիվը 111-ն է, ինչպես նախորդ տարիներին, այս տարի ևս թանգարանների գիշեր ակցիա են և թանգարանների միջազգային նորվան միացել են մի շարք նոր թանգարաններ Հայաստանից և նաև Արցախից։ 111 թանգարան երկու օրվա ընթացքում բազմաբովանդակ միջոցառումներով իրենց դռները կբացեն հասարակության առջև, հնարավորություն ստեղծելով ևս մեկ անգամ հետադարձ հայաց գցելու հայ ժողովրդի հազարամյակների պատմությանն ու մշակութային ժառանգությանը։ Թանգարանների գիշերվա առիթով արտերկրում Հայաստանի Հանրապետության մի շարք դեսպանատներում ևս նախատեսված են բազմազան միջոցառումներ։ Քաղաքում գործող բոլոր թանգարաններում մարդկային հոսքը բավական ակտիվ է եղել, թանգարաններն էլ իրենց հեշտին տոնի խորագրին հավատարիմ անակնկալ ցուցադրություններ են պատրաստել գյումրեցի այցելուների համար։ Դուրս էին տանում, որ խոլ կործանեին, որ մաղվի ազգը ձեր քաշի մասից, չքանա հայ երկրի երեսից, ով չգա հասկացողության մեջ գիշերն է շատ անում մարդիկ, այսինքն ժամը 6-ից հետո և մութը ընկնելուց հետո ամեն տարվա հետ համեմատած, այսինքն այս 5-6-րդ տարին է, որ մեր թանգարանը անում է, անցյալ տարի թանգարանային գիշերին ունեցել ենք մոտ 3
2000 միայն մտելել ժամավեցից հետո շատ ողջունելի քայլ է, քանի որ շատերը ունեն հնարավորություն գալու, բայց ժամանակի բերումով չեն գալիս, բայց կան որոշակի խավ, որը ցանկություն ունի, բայց հնարավորություն չունի, ու շատ ողջունելի օր այս կազմակերպում է եւ առիթ է հանդիսանում երեխաներին եւ նաեւ ինչու չէ մեծերին աճախելու թանգարան։ Չնայած մեր ծանր կենցաղային իրավիճակներին եւ այլն, այնուամենայնիվ մշակույթը ազնվագույն ոսկե հատիկ ունի եւ այն գրավում է մեր բոլոր այցելուներին։ Այսօր մեր միջոցառումները սկսվել են 11-ից, ժամը 11-ից, ուրեմն մենք պատրաստել ենք ցուցահանդես «Յուր Մարի» անհատական արվեստագետը, որը ներկայացրել է իր գեղեցիկ գործերը եւ այն անվանում է «Իմ աշխարհի ծաղկող կայարանը»։ Ես ուզեցի մի քիչ տարբերվել, այսինքն ես կրեատիվ ոճը մեր ուզեցի ներկայացնել մեր ամբողջ Գյումրու բնակչությանը, քանի որ իրանք մեր հայտնի դեմքերն են, ես ուզեցի ընտրել հենց իրանց, որովհետև իրանք շատ մեծ դեր են խաղացել մեր հայ ազգի համար։ Եվ թելերով աշխատանք շատ բացարձակ է, նկարել եմ այլ բանը, ես թելերով աշխատել նկարածի վրա, այդ լրիվ ուրիշ բան է։ Մարզական լուր Խորվաթիայի Զագրեբ քաղաքում անցկացվող Սամբոյի Եվրոպայի 2015 թվականի առաջնության մրցումների առաջին օրը, մայիսի 15-ին, Հայաստանը ներկայացնող 5 մարզիկներից 3-ը արժանացել են մեդալների, տեղեկացնում է Հայաստանի Սամբոյի ֆեդերացիան։ Մավրիկ Նասիբյանը զբաղեցրել է 3-րդ հորիզոնական 74 կիլոգրամ քաշային կարգում, Էրնեստ Հայրապետյանը 3-րդ տեղը 57 կիլոգրամ քաշայինների մրցապայքարում, իսկ Տիգրան Կիրակոսյանը 52 կիլոգրամ քաշային կարգում հրճակվել է Սամբոյի Եվրոպայի առաջնության չեմպիոն։ Հայաստանը ներկայացնող մյուս մարզիկները պայքարի մեջ կմտնեն մայիսի 16-ին և 17-ին։ Այսքան ծանոթացեք նաև մարզային ամփոփագրում տեղ գտած նյութերին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, տեսություն եւ ամենայն բարիք։ Նոր ավտոմեքենաներ ու անհրաժեշտ սարքավորումներով հագեցվածություն Շիրակի մարզի որոշ բնակավայրերում սարքն իրականություն է, մի շարք տեղերում էլ ցանկություն ոլորտում բացերն ու թերացումներն անխուսափելի են, շարքից դուրս
եկած փողոցներ, դժգոհություններ, ուշացումներ ու չուշացողը հազանգեր։ Գյումրիում 2014 թվականի շինարարական պետի կամել անտեմ ընթացքի մասին պատասխանատու լրում է։ Պարզվում է ժամանակն է սուղ, հարցականի տակ է մնում պաշտոնյան թվերն իմի բերելու մեկ տեղել չի կարողանում, թե պարզապես ոլորդից խոսել չի ցանկանում։ Արվեստի գլուխ գործոցներ, արժեքավոր կտավներ ու ցուցասրահների բացակայություն մշակույթի մայրաքաղաք Գյումրիում ստեղծագործողների աշխատանքները երբեմն փոքրիկ սրահներից ու նեղլիկ միջանցքներից բացի այլ տեղերում հանրության դատին